որովհետև ասելիքը պակասում է, անելիքը շատանում։ Բայց կան մարդիկ, որոնք դեռ այստեղ չեն ու շատ կուզենան, որ իրանք առնվազն այս մի նախադասությունը լսեն։ Փաշինյանի խոստացած խաղաղությունը հասել է Երևան քաղաքից 100 կիլոմետր հեռավորության վրա։ Երբին գյուղ, 100 կիլոմետր, մեքենայի 1.5 ժամվա ճանապարհ, այդ է իր խաղաղությունը, այդ է ինքը ձեզ խոստացել ու այդ է ձեզ բերում։ Հիմա կարող եք շարունակել համարել, որ մենք բոլորս ծախված ենք։ Բացի դրանից, հուլիսի 18-ին Եվրոմիության և Ադրբեջանի միջև կնքվելու է էներգետիկ հուշագիր։ Ու Նիկոլը իր խունտայի հետ չկարողացավ այս առիթը օգտագործել Ադրբեջանի վրա ճնշումներ գործադրելու, առնվազն մեր գերիտղաներին վերադարձնելու համար, չնայած Եվրոպայի խորհրդարանը 4 փաստաթուղթ էր հրապարակել, որտեղ հստակ Ադրբեջանի մեղքերը թվարկում էր։ Չնայած ինչի վրա ենք զարմանում, ինչի ենք զարմանում, որ ինքը կորցնում է, հանձնում է գյուղեր, ախր ինքը այդ գյուղերի գոյության մասին չգիտի։ Ինքը եթերում իր սուսուլիսի ժամանակ իմացավ, որ սուս գյուղ գոյություն։ Նույն վիճակն է նաև այ թուրքական, այսպես ասած, բանակցությունները։ Ու մի քանի օր առաջ ձեռք բերված պայմանավորվածությունը միանշանակ ենթադրում է որևէ այլ բանակցային հարթակում զիջում։ Բայց դա այն զարմանալու չէ, որովհետև Չավուշօղլուն իրա պաշտպանն է, որովհետև ինքը իր ուսապարկերը Չավուշօղլուն, Թուրքիայի պաշտոնյաները ու Ադրբեջանի պաշտոնյաները մեզ բոլորիս անվանում են ռևանշիստ։ Էլ ոչ մեկ, մենակ այդքան։ Իրանք են պահանջում, որ Նիկոլը մնա իշխանություն։ Ավելին ասեմ, ախր Ալիևի ու Նիկոլի միջև են շատ համեմատությունները ու նույնականությունները։ Երկուսը նույն ձև են հանգստանում, երկուսը նույն հանգստից նկարներն են տեղադրում, բոլորը մեզ նույն կերպ են վերաբերվում, ատում են, բոլորը ուզում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինի այդ խմբակում, ու երկուսն էլ ամեն ինչ անում են դրա համար, բայց դա չի ստացվելու։ Բայց լավ, ախր ո՞ւմ պետք սենց ապրելու։ Երբ որ դու քո իշխանական խունտայով, վախացնելով, վարչական ռեսուրսով միջոցառման մարդ ես հրավիրում, հավաքում, բերում, ես հուլիսի 5-ի մասին եմ խոսում, ու դպրոցական երեխեքը, որոնց դու զորրով բերել ես, քայլելով գոռում են Նիկոլ Դավաճը, ա՞ում ա պետք քո ապրելը, քո իբր իշխանավորելը, եթե ես քաղաքում, կասեի քո քաղաքում, բայց չէ, մեր քաղաքում, քո ավտոշարասյան տեղաշարժվելուց բոլոր վարորդները ազդանշան են տալու, բոլոր, պետք ա քեզ տենց իբր իշխանավորելը։ Ու բացի նրանից, որ քեզ պաշտպանում են քո ՊՊՑ-ն և մի քանի ոստիկանական ստորաբաժանում, քեզ պաշտպանում են Թուրքիայի ու Ադրբեջանի պաշտոնյաները։ Այո։ Մի հատ մստի մտածի էլի, էդ ա հիմա քո կյանքը։ Նաև վերջերս չեմ կարող չանդրադառնալ Հայաստանում ԵՄ պատվիրակության հայտարարությունը։ Ի պատասխան նրա, որ ԲՏԽ-ը նախկին ու ավելի նախկին
նախագահների ձայնագրությունը հայտնվել էր համացանցում ու հստակ երևում էր, որ ընդդիմադիրների վրա գործ են կարում, կարել ու կարում։ Դրան ի պատասխան Հայաստանում ԵՄ պատվիրակությունը պաշտոնապես հայտարարել է, որ մենք տեսնում ենք Հայաստանի իշխանությունների հանձնառությունը դատական ռեֆորմներ իրականացնելը։ Սա դատական ռեֆորմ։ Սենց եք տեսնի, շարունակեք լռել, ոչինչ հավերժ չի։ Ես վերջում մի շատ կարևոր խնդրանք ունեմ բոլորին, շատ խնդրում, այնպես չանեք, որ Նիկոլը գրիչ գողանալով, եղնիկների հետ վիդյոներ բեմադրելով հանգարց մեր ուշադրությունը շեղի։ Մենք ունենք միայն մի նպատակ ու մենք դա տեսնելու ենք։ Չի ստացվելու, ինչպես ինքը ժամանակին ասել էր ինքն իր մասին, գիշտ ձևանալով ժամանակ գլորել։ Մենք բոլորս տեսնում ենք և պահանջում ենք մեր միակ նպատակը, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Շնորհակալ եմ։